Սիրելի ռադիոսողներ, ողջույն, սկսում ենք Status Quo-ն, ես քաղաքագետ Գևորգ Մելիքյանն եմ։ Այսօր մենք հյուրընկալել ենք Երևանի Պետական համալսարանի Իրանագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյանին։ Պարոն Ոսկանյան, ողջունում եմ ձեզ։ Նրանք ովքեր որ ձեզ գիտեն, որ դուք որպես կանոն խոսում եք Իրանի հետ կապված հարցերի շուրջ եւ այսօր էլ բացառություն չի լինելու։ Մենք խոսելու ենք Իրանից, Իրանում տեղի ունեն տարբեր զարգացումներ, տարբեր մեկնաբանություններ ենք լսել։ Մեր հարևան պետությունն է, դուք հաճախ եք ձեր գրառումներում նաև անդրադառնում դրան, որ մենք պետք է ճանաչենք նաև Իրանը։ Եկեք ճանաչենք, փորձենք հասկանալ ինչ է կատարում, իրականում մտահոգիչ շատ բաներ կան։ Կարծում եմ, որ մենք չենք կարող ուղղակի ասել դրանք ներքին ընդհանրապես խնդիրներ են, որոնք կլուծվեն կգնան։ Միգուցե դրանք ընդհանրապես ներքին խնդիրներ են, բայց դրանք կարող են նաև վերաճել եւ դառնալ այլ զարգացումներ։ Դա համար հասկանալի է, որ բացի այն, որ մեզ համար այն կարևոր պետություն է, հարևան է, բարեկամ պետություն է եւ շատ բաներով մենք թելերով կապված ենք այդ պետության հետ, նաև աշխարհաքաղաքականորեն դա կարևոր է հասկանալի վերջում մերձավոր արևելքն թե ինչ է կատարվում։ Այնտեղ ինչ որ կատարվում է նոր բան չէ, այսինքն այնպես չէ, որ առաջին անգամ է այնտեղ դժգոհություն լինում։ Մենք հիշում ենք, որ դրանից առաջ էլ եղան տարբեր քաղաքներում, եւ հիմա փորձենք հասկանալ, տեղեկությունները քիչ են, ինտերնետի հետ կապված խնդիրներ կան, շատ բաներ ուղղակի այստեղից այնտեղից գալիս են։ Հնարավորինս փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում եւ փորձենք տեսնել, թե դա ուր կարող է տանել, պարոն Ոսկանյան։ Իրականության մեջ գործ ունենք Իրանի ներսում որոշակի տնտեսական դժվարությունների հետ, որոնք հետևանք են բնականաբար Միացյալ Նահանգների կողմից կիրառված պատժամիջոցների եւ այդ տնտեսական դժվարությունների ֆոնին իրանական իշխանությունները խնդիր ունեն ապահովելու հատկապես սոցիալապես խոցելի խավերի կենսամակարդակի գոնե նվազագույն պահպանությունը, ինչի արդյունքում որոշում է կայացվել, ընդ որում այդ որոշումը կայացվել է Իրանի իշխանության 3 թևերի դատական գործադիր եւ օրենսդիր իշխանությունների մակարդակում բարձրացնել բենզինի գինը, այդ բենզինի գնի բարձրացում կոչվածը նույնիսկ ներկա գնի պայմաններում, ազատ շուկայի գնի պայմաններում, որովհետև այնտեղ ընթանում է նաև որոշակի քվոտավորում, յուրաքանչյուր վարորդ ստանում է 60 լիտր էժան բենզին եւ դրանից հետո է միայն, ասեմ այսպես, ազատ շուկայական գնով ձեռք բերում բենզինը, նույնիսկ այդ պայմաններում այդ բենզինը կրկին էժան է, յուրաքանչյուր տնտեսագետ ձեզ կվստահեցնի, որ որևէ տնտեսական համակարգ նման էժան գնով բենզինի դեպքում չի կարող երկար գոյություն ունենալ, բնական է պետությունը իրականացնում էր սուբսիդավորում բենզինի գնի եւ բազմաթիվ այլ առաջնահերթ ապրանքների գնի սուբսիդավորում էր իրականացնում եւ հիմա հատկապես Իրանի նավթի արդյունահանման կրճատումից հետո պատժամիջոցներով պայմանավորված դրամական հոսքերը նվազել են եւ բնական է, որ իրանցիները պետք է այլ ճանապարհներ որոնեն այդ բացը լրացնելու համար։ Ճանապարհներից մեկը հարկային բեռի ավելացումն էր, որին կարծեք իրանական իշխանությունները չեն ցանկանում գնալ, եւ երկրորդը սուբսիդավորումների կրճատումը եւ փաստացիորեն մենք ականատես եղանք, որ այդ կրճատումը բերեց նաեւ բողոքի գործողություն։ Իհարկե, պարոն Ոսկանյան, շատ կարելի է շատ բաներին տնտեսական իհարկե բացատրություն տալ։ Մենք տեսնում ենք, որ շատ հարցերում տարբեր երկրներում հենց տնտեսական բաղադրիչն է, որ ի վերջո հանգում է նաեւ քաղաքական զարգացումներ, այսինքն միշտ էլ բոլոր տեսակի հեղափոխությունների, հեղաշրջումների կամ բարեփոխումների անհրաժեշտությունը երբ որ կա, սկսում է հիմնականում սոցիալական կամ տնտեսական ինչ-որ միտեղ, ինչ-որ մի բան բարձրացում է, ինչ-որ մարդկանց դա դուր չի գալի, այնուհետև դա կարող է վերաճել շատ ավելի լուրջ բաների։ Այլ հարց է, որ կարող են այդ կուսակցությունները արդեն մտնել, կարող են ինչ-որ ուժեր աշխատել, կարող են ինչ-որ խմբեր արդեն շահագրգռված լինել, բայց այդ կայծը գալիս է սոցիալական դժգոհությունից։ Հիմա նույնն է արդյոք Իրանում տեղ ունենում այսօր։ Բնականաբար մենք գործ ունենք հայտնի տեխնոլոգիայի հետ, Իրանում կան պայմաններ, ստեղծվել են պայմաններ, այդ պայմանները որոշ չափով արհեստական կերպով են ի հայտ բերվել, եթե հաշվենք, որ պատժամիջոցներ են կիրառվում, այն էլ իր միջազգային պարտավորությունները հստակորեն կատարող պետության նկատմամբ, եւ այդ պայմաններում սոցիալական բողոքի ցանկացած դրսևորում փորձ է կատարվում ուղղորդել նաեւ քաղաքական հուն։ Մենք գիտենք, որ սովորաբար երկրի ներսում տեղի ունեցող իշխանափոխությունները, հեղաշրջումները, բազմաթիվ այլ գործընթացներ տեղի են ունենում սոցիալական բողոքի կայծից, հատկապես եթե այդ բողոքը փորձ է կատարվում ուղղորդել նաև արտաքին ուժերի կողմից։ Ընդհանրապես Իրանի ներսում կան պայմաններ նման բողոքի համար, բայց չպետք է մոռանալ, որ այդ բողոքը ուղղորդվում, համակարգվում կամ առնվազն փորձ է կատարվում այդպես անել դրսից։ Տեսեք հասարակ մի օրինակ, Միացյալ Նահանգների պետքարտուղարը
պաշտոնապես հայտարարում է, որ իրանցիները կարող են ուղարկել այդ բողոքի գործողությունների մասին տեղեկատվություն եւ տեսահոլովակներ, որպիսի Միացյալ Նահանգներում ունենան դրա ամբողջական պատկերը, փաստացիորեն կոչ անելով այդ երկրի քաղաքացիներին, որոնք իդեպ բողոքում են այն պայմաններից, որոնք ի հայտ են եկել Միացյալ Նահանգների քաղաքականության արդյունքում, տրամադրել Իրանի համար թշնամական պետությանը տեղեկատվություն, այսինքն բացահայտ կոչը ըստ էության լրտեսական գործունեության։ Պարոն Ոսկանյան, եկեք անդրադառնանք զոհվածներին, որովհետև արտաքին ուժերին մեղադրելը հետևանքների մեջ դա հարցի աշխարհաքաղաքական կողմն է։ Ես եմ հասկանալ, թե ինչու են Իրանում այսօր այդքան մարդ մահացել, ինչու են անջատել համացանցը, ինչու են այնտեղ մարդիկ ընդվզում իրենց հոգևոր առաջնորդի դեմ եւ ի վերջո արդյոք Իրանը կարողանալու է ունենալ այն ռեսուրսը, որ ուժի միջոցով կարողանա երկար ժամանակ պահել այդ հնարավոր ընդվզումները։ Մերձավոր Արևելքում որպես կանոն իշխում է բոլորովին այլ իրականություն։ Եթե դու Թեհրանի կենտրոնում կամ ավելի ճիշտ Արվարձանում, այս պարագայում Արվարձաններում կա որևէ այլ իրանական քաղաքում հրկիզում ես բենզակայան, քանդում ես բանկային ավտոմատ, չգիտեմ, հարձակում ես կատարում պետական հիմնարկության վրա, ապա պետք է սպասել, որ քո վրա կկրակեն։ Դա մերձավոր Արևելքի առանձնահատկությունն է, ոչ հումանիստական մոտեցում է մեր պատկերացումներով։ Բայց դա այդ պետության եւ ընդհանրապես մերձավոր Արևելքի առանձնահատկություններից մեկն է։ Ընդհանրապես անվտանգությունը այս պետական համակարգերում առաջնային նշանակություն ունի։ Բայց արդյոք դա չնշանակում որ անվտանգության անվան տակ կարող են ուղղակի ոտնահարել ցանկացած տեսակի մարդու իրավունք, այսինքն հասկանալի է որ պետք է պահպանել պետական կարգը եւ եթե ես չեմ համաձայն չեմ որ որևէ մեկին սպանեն, բայց բենզալցակայան այրելն էլ մեղմ ասած խաղաղ եւ մարդու իրավունք։ Բայց դրա համար պետք է սպանել մարդկանց։ Ես ասում եմ համաձայն չեմ որ պետք է սպանել։ Եթե Իրանի պես պետությունում մերձավոր Արևելքում պետությունը գործի, ասեմ այնպես, այն մեխանիզմներով, որոնք մեզ համար ավելի քաջածանոթ են եվրոպական երկրներից, այդ անկարգությունները կարող են վերաճել խոշորամասշտաբ բախումների։ Մենք գործ ունենք տրամաբանորեն բավական հակառակ հասարակությունների։ Փորձում եք ուղղակի բացատրել կամ արդարացնել ինչ-որ առումով, բայց սա նույնն է, որ ես չունեմ որևէ բան արդարացնելու, ես բացատրում եմ այն համակարգը, որտեղ կա։ Դա նույն կերպ օրինակ Ռուսաստանում էլ են բացատրում, որ ընդհանրապես եթե ավտորիտար ռեժիմ չլինի, հնարավոր չէ, որտեղ այդ պետությունը կքանդվի, բայց դրանում ցանկացած մեկը կարող է ինչ-որ մի գործողություն անել, բացատրություն տալ, որ եթե ես այսպես չանեի, տեսեք, ես արձանագրում եմ փաստը այդ պետության համակարգը այդպես հասկանալ Իրանն ուղղակի։ Մենք ունենք հարևան Իրաքի օրինակը։ Լավ, որտեղ Միացյալ Նահանգները ներկա էր, որտեղ փորձ էր կատարում Միացյալ Նահանգները ստեղծել սեփական, ասեմ այսպես մոդելով պետական համակարգ։ Որևէ մեկը խոսում է Իրաքում այժմ ինչ վիճակ է, ուղղակի քաոս։ Պետությունը ըստ էության կազմակերպված է, նույն տիպի կամ դրանից ավելի հզոր ցույցեր անցկացվում են Իրաքի տարածքում։ Եթե իրաքցիները թող իրենց դիկտատորները փորձեն հարցել լուծել, որպես ուրիշները չխառնվեն իրենց իշխանություն մերձավոր Արևելքում։ Ցույց տվեք մերձավոր Արևելքում մի երկիր, որը կարող է ապրել եւ ապրում է ֆրանսիական մոդելով։ Իսրայելը բացթողենք, Իսրայելը այլ օրինակ է։ Այդ տարածքում այս պահի դրությամբ անհնար է նման պետություն։ Բայց դուք լավ ասեք, Իսրայելը լավ օրինակ է, քանի որ հնարավոր է, այսինքն աշխարհաքաղաքականությունը այդքան կապ չունի։ Եվ Իսրայելը ստանում է աջակցություն։ Մի պահ պատկերացրեք Միացյալ Նահանգների աջակցությունից զուրկ Իսրայել եւ մենք գործ կունենանք բոլորովին այլ կարգի պետության հետ։ Այդ պետությունը կարողացավ տարիների ընթացքում ազատվել նաև Միացյալ Նահանգների աջակցությունից այնքանով, որ ստեղծեց այնպիսի տեխնոլոգիաներ, այնքան մեծ գումարային կապիտալ կուտակեց եւ այլն, եւ դեմոգրաֆիայի հարց լուծեց եւ համալսարաններ, բժշկություն, գիտություն։ Պարոն Ոսկանյան, եկեք հասկանանք, թե իհարկե մենք խոսենք նաև հայկական նաև այնտեղ մենք ի վերջո Թավրիզում են շատ գործողություններ տեղի ունենում։ Ընդհակառակը, չգիտես ինչու թվում է Թավրիզում չի, հա։ Թավրիզում եղել են գործողություններ, բայց հիմնական կենտրոնները Իրանի հարավային շրջաններն են եւ կենտրոնական շրջանները, հատկապես հարավ-արևմուտքը, որտեղ բնակչությունը ավելի, ասեմ այսպես, պակաս սոցիալապես ապահով է։ Ատրպատականը Իրանի տնտեսապես զարգացած եւ ավելի ապահով, ասեմ այսպես, սոցիալական իմաստով տարածքներից մեկն է, բայց Թավրիզում էլ եղել են բողոքի գործողություններ։ Երբ օրինակ Թուրքիայում տեղի ունենում ինչ-որ անկարգություններ կամ որոշակի լարվածություններ, Հայաստանում շատ են հնչում տեսակետներ, որ ահավասիկ եկել է Թուրքիայի կործանման, մասնատման, սխալ տեսակետներ։ Երբեք նույնը չենք լսում Իրանի մասով։ Իրանը հասկանալ ենք տարբեր պետություններ են, դուք համաձայն եք, որ դա սխալ մոտեցում է։ Իրականության մեջ ցանկացած բողոքի գործողություն
հանգեցնել անմիջապես պետության քայքայմանը, պետության մասնատմանը, Ադրբեջանի մասով են ասում։ Այսպես, այո, ասում են, բոլորը ասում են, որ Ադրբեջանը նույնիսկ ժամկետ էին նշում ոմանք։ Ադրբեջանը քայքայվելու է։ Ես ուզում եմ այդ կոնկրետ մարդկանց նաև հրավիրեք եւ հարցնեք ինչու չի քայքայվել։ Ասեք, օքեյ, ես չեմ հիշում, որտեվ ես ինքս էլ եմ փորձում լրատվական տիրույթում այսօր փառքաստում հնարավոր է անմիջապես գտնել ովքեր են ասում։ Պակասի Ադրբեջանը կքայքայվի, այնտեղ մի որոշ գործողություններ կլինեն եւ Ադրբեջանը առաջիկայում ապստամբություն կլինի, Թալիշը ստանում, չգիտեմ, Թալիշները կանկախանան, կքանդեն։ Դուք էլ եք կարծեք ոչ թե աջակցում սխալ բառ չեմ ուզում օգտագործել, կողմնակից եք, որ այդ ենթադրենք ազգային փոքրամասնությունները որոշակի դերակատարություն ունենան քաղաքականության մեջ։ Թշնամական պետության հնարավորին անկայուն վիճակը օգուտ է, դա ասեմ այսպես ապացուցման կարիք չզգացող ճշմարտություն է եւ այս իմաստով Ադրբեջանական Հանրապետությունը ակնհայտ թշնամական դիսկուրսներ։ Իսկ եթե Ադրբեջանը օրինակ սկսի աշխատել հայերի դեմ Իրանում, աշխատում է Ադրբեջանը, աշխատում է եւ ես կուզենայի հատուկ շեշտել այդ հանգամանքը, թեև աննկատ, բայց մենք գործ ունենք ադրբեջանական գերակայության հետ, հատկապես Հայաստանի սահմաններին։ Տեսեք, նույն Իրանում Արաքսի ազատանտեսական գոտիկա եւ այդտեղ ադրբեջանական ընկերությունները ունեն խոշոր ներկայություն, հայկական ընկերությունները ունեն զրո ներկայություն։ Նույն Վրաստանում մենք ունենք այդ պատկերը, երբ ադրբեջանական տնտեսական հսկա ազդեցությունը ստիպում է վրացական իշխանություններին ունենալ որոշ դեպքերում դա է բացառիկ եւ միակ պատճառը ադրբեջանամետ դիրքորոշումներ, այլ պատճառներ էլ կան, գիտեք, Վրաստանն էլ խնդիր ունի իր տարածքային, ասեմ այսպես, ամբողջության հետ, թեև տարբեր հարցեր են Արցախի հարցը եւ Օսետիայի ու Աբխազիայի, հարավային Օսետիայի ու Աբխազիայի խնդիրները, բայց այսուհանդերձ, այսինքն ես կարծում եմ, որ մենք շատ դեպքերում թերագնահատում ենք մեր հակառակորդին կամ թշնամուն չվախենանք բառերը ասելուց, Իլհամ Ալիևի բռնապետական վարչակարգը իրականացնում է Հայաստանի ամբողջական շրջափակման ծրագիր։ Եթե Թուրքիայի պարագայում դա փակ սահմանի ապահովումն է, ապա Իրանի եւ Վրաստանի պարագայում մենք գործ ունենք ադրբեջանական տնտեսական ներկայության աճի հետ, որը բերելու է նաև քաղաքական հետևանքներ։ Իրականում դա պետք է ասել ոչ թե, այսինքն լավ է որ մենք քննարկում ենք, դա պետք է լսեն քաղաքական այրերը, բնականաբար, որոնք որ 30 տարի պետք է զբաղված լինեն այլընտրանքներ փնտրելով եւ պետք է զբաղվեն այն ինչ որ անգլերեն ասում են containment, այսինքն կարողանային Ադրբեջանին սահմանափակել, ոչ թե ուղղակի փաստել, որ Ադրբեջանը սա անում, տեսեք նրանք ազդեցություն են Իրանում, Վրաստանում կամ Թուրքիայում։ Նույնիսկ այսօր որոշում կայացնողները ուղղակի, ասեմ այսպես, հետամուտ են կամ տեղեկություն ունեն այդ խնդիրներին։ Վրաստանի պարագայում տեղեկատվությունը համեմատաբար ավելի շատ է եւ շատ են այցերը նաեւ ակնառու կերպով նկատելի է Իրանի հյուսիս-արևմուտքում Հայաստանի սահմանակից հատվածներում, օրինակ հսկայական ջերմոցային տնտեսություն է այդտեղ գործում ադրբեջանական կապիտալով, այդտեղ աշխատում են բազմաթիվ տեղացի աշխատակիցներ, բանվորներ, չգիտեմ, ինժեներներ եւ այլն եւ բնականաբար դրանք նաեւ, ասեմ այսպես, քաղաքական գաղափարախոսության կրողներ են դառնում։ Թավրիզում Ադրբեջանը ունի հյուպատոսություն, որևէ մեկը չի կարողանում ընկալելի կերպով բացատրել, թե ինչով է Հայաստանի համար անհնար ունենալ այդ քաղաքում հյուպատոսություն, հաշվի առնելով այն, որ Հայաստան-Իրան կապը ապահովվում է նույն արևելյան ատրպատականի միջոցով, որի կենտրոնը Թավրիզն է։ Պարոն Ոսկանյան, մի քանի օր առաջ Tehran Times ծանոթ եք եղել։ Այնտեղ հոդված էր եղել, որտեղ որ գլոբալ առումով Արաքսի աղտոտման հետ կապված շատ բավական կոշտ են արտահայտվել։ Tehran Times-ը ում է պատկանում, ովքեր են դրա հետևում իրականում կանգնած։ Ընդհանուր առմամբ մենք պետք է միայն Tehran Times-ին չանդրադառնանք, իրանական կողմը բազմիցս ամենաբարձր պաշտոնական մակարդակով, եթե չեմ սխալվում, նույնիսկ նախագահների հանդիպման մակարդակով այդ խնդիրը բարձրացրել է։ Խոսքը գնում է Հայաստանի հանքարդյունաբերական ձեռնարկությունների կողմից, եթե չեմ սխալվում, մասնագետները միգուցե ճշտեն, հատկապես Ագարակի այդ գործարանի պղնձամոլիբդենային գործարանի պոչամբարի ջրերի կամ ընդհանրապես կեղտաջրերի մուտքը Արաքս, դրա մասին է խոսքը, իսկ իրանական կողմը այդ շրջանում զարգացնում է գյուղատնտեսական արտադրություն եւ բնականաբար նաեւ էկոծրագրեր են իրականացնում, զբոսաշրջային ծրագրեր, բնականաբար աղտոտված ջրով գյուղատնտեսական հողահանդակները ոռոգելը բերում է այդտեղի արտադրանքի նկատելի որակական անկման եւ այս խնդիրը
բազմիցս շոշափվել եւ քննարկվել է հայկական կողմի հետ։ Ոչ նոր, միշտ եղել է, ընդհանրապես եղել է։ Այո, այլ քանտիրը կարծեք անտեսել է։ Այո, եւ հայկական կողմից, չգիտեմ, գործողություններ միգուցե ձեռնարկվել են կամ ինչ փուլում է գտնվում, պատասխանատուները կարծում եմ հարցին ավելի լավատեղյակ կլինեն, բայց սա նոր բան չէ։ Բազմիցս այս խնդիրը արտարծվել է Հայաստան-Իրան հարաբերություններում։ Մենք կանդրադառնանք Հայաստան-Իրան հարաբերություն։ Ես ուզում եմ ռադիոլսողներին հիշեցնել, որ մենք հյուրընկալել ենք Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյանին։ Նորից վերադառնանք Իրան, հասկանանք այնտեղ այս պահին ինչ է տեղի ունենում, արդյոք հանդարտվել են այդ ընդվզումները, նոր թափ է ստանալու, ըստ ձեզ, մենք, եթե չեմ սխալվում, 2 տարի առաջ էր կրկին, որ նույնիսկ դեկտեմբերին սկսեցին ընդվզումներ։ Այո, եւ մարդիկ կային, որոնք հայտարարում են, որ Իրանում վարչակարգը փոխվելու է, հեղափոխությունը, կրկին կարելի է այդ մարդկանց հարցնել, թե ինչ եղավ նրանց կանխատեսումը։ Իհարկե, մենք դա երևի հավերժ վեճ է դառնալու Հայաստանում, կանխատեսումներ պետք է անել, թե չէ, կարծում եմ սցենարներ պետք է լինեն, բայց ոչ կանխատեսումներ, անել 100% վստահությամբ։ Հատկապես մեկ անձի մակարդակով կանխատեսումները անում են խոշոր ինստիտուտները։ Մեկ անձը ուղղակի ակումուլյացնել ամբողջ այդ տեղեկատվությունը չի կարող ֆիզիկապես։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, այդ առումով իսկապես որ շատ մեզ մոտ կարծեք այդ գիտականությունը չկա եւ գիտական մեթոդները չեն գործում, ուղղակի մարդը 50-50 է տոկոս կլինի, չի, կարող ես բացատրել նաեւ ինչու չեղավ, չնայած դա էլ չեն անում։ Հիմա ինչ ունենք այս պայդրությամբ, արդյոք քաղաքները ավելի են ընդգրկվել, նվազել է զոհերի մասին որևէ տեղեկություն կա եւ այլն։ Իրականում մենք ունենք հանդարտ իրավիճակ, արդեն մի քանի օր է հանդարտ իրավիճակ, համացանցի հասանելիությունը ամբողջապես վերականգնվել է, որոշ խնդիրներ կան կապված բջջային համացանցի հետ, բայց Wi-Fi-ով եւ ասեմ այսպես կաբելային համակարգը հստակորեն աշխատում է եւ նաեւ որևէ խնդիր չկա այս ոլորտում։ Քաղաքներում իրավիճակը հանգիստ է, իրանցիները, իրանական կառավարությունը կիրառել է ոչ միայն ուժ, այլ նաեւ կիրառել է քաղցրաբլիթ եւ չնայած հայտարարվել էր, որ այդ բենզինի թանկացման արդյունքում ի հայտ եկած գումարները ուղղորդվելու են սոցիալապես անապահով խավերին, բայց արդեն դա իրականացվել է մոտ 60 միլիոն Իրանի քաղաքացի ստացել է որոշակի փոխհատուցում, իսկ դա հսկայական թիվ է հաշվի առնելով, որ բնակչությունը 80 միլիոնից մի փոքր ավել է։ Ինչ վերաբերում է զոհերին, ապա ունենք հակասական տեղեկատվություն։ Իրանական կողմը ոչ պաշտոնապես խոսում է մոտ 1 տասնյակ սպանվածների մասին, միջազգային կառույցները, հատկապես Amnesty International-ը խոսում է մոտ 100-յակի մասին։ Ես կարծում եմ որևէ մեկը չի կարող հստակ այդ մասին տեղեկատվություն հաղորդել, որովհետև բնականաբար իրանական իշխանությունները թիվը նվազեցնելու են, հակաիրանական կառույցները բարձրացնելու են այդ թիվը։ Պարոն Ոսկանյան, իսկ կա արդյոք գոնե տեղեկատվություն, թե որքան մարդկանց են ձերբակալել, արդյոք նրանց որոշակի մեղադրանքներ առաջադրված են, մանավանդ որ մենք պետք է հասկանանք, որ մի բանը քաղաքականը, մյուս բանն է, երբ Իրանում հատկապես հոգևոր առաջնորդի, իհարկե դա առաջին անգամ չէ, որ այրում են նրա նկարը, բայց դա երևի թե համարվում է ամենաբարձր, այպես բնականաբար դա Իրանում ըստ էության անթույլատրելի է։ Բենզագլցական կարող է միգուցե այրել, բայց այրել նկարը դա համարվում է մի փոքր չէ, բավականին լուրջ չէ, երևի հանցագործություն։ Ես կարծում եմ երկրորդ պարագայում համենայն դեպս զենք չեն կիրառի, բայց բենզալցակայանի դեպքում կարող է նաև զենք կիրառել իրանական անվտանգային մարմինները, ինչևիցե նման գործողությունները բնականաբար չեն կարող անպատիժ լինել։ Կոնկրետ կրկին թվականակ չունենք 100-ից մինչև 3000-ի սահմաններում տատանվում են տարբեր աղբյուրների թվերը, ձերբակալվածների թվերը, բայց մի կարևոր առանձնահատկություն էլ կար, որի վրա կուզենայի ձեր ուշադրությունը բևեռել, մեզ թվում է, թե Իրանում ձերբակալված լինելը արդեն նշանակում է լինել բանտարկված, ամենևին այդպես չէ։ Արդարադատության համակարգը Իրանում գործում է բնականաբար այն սահմաններում, որը թույլատրելի է Իսլամական Հանրապետության օրենսդրության պայմաններում, բայց այդ համակարգը գործում է եւ նաեւ ազատվածներ կան։ Մի այլ առանձնահատկություններ ուներ այս բողոքի գործողությունների քարոզչական ճակերտավոր ապահովումը հակաիրանական հարթության մեջ, փորձեր կատարվում այդ գործողություններին տալ նաեւ էթնիկական բաղադրիչ, մասնավորապես նույնիսկ բրիտանական BBC-ի պես հեղինակավոր, ես ուզում եի ասել քարոզչամիջոցը, լրատվամիջոցը, տեղեկատվություն էր տարածում քրդերի վերաբերյալ, արաբների վերաբերյալ, կարծում եմ նույն ոստիկանը, որը բռնի գործողության էր գնում ցուցարարի դեմ, հենց ինքն էլ պետք է որ քուրդ եղած լիներ քրդաբնակ շրջաններում, նաև ադրբեջանական լրատվամիջոցները փորձ կատարեցին Թավրիզի
պարագայում օգտագործել էթնիկական գործոն, խոսելով 5 սպանվածի մասին, որը բացահայտ ապատեղեկատվություն էր, հստակորեն կարող ենք դա արձանագրել, բնական է, օգտագործվում է այն ողջ գործիքակազմը, որը հնարավոր է օգտագործել Իրանի ներսում խռովություն բարձրացնելու եւ այդ խռովության արդյունքում վարչակարգ փոխելու։ Ես կրկնում եմ, սովորական քաղաքացին, բողոքող մարդը իրավունք ունի թանկացման դեմ բողոքի գործողություն իրականացնել, բայց մենք պետք է հստակորեն զանազանենք։ Բայց իրանական նման օրենք շարքային հավաքների, ազատ հանրահավաքների, ընդհանրապես նույնիսկ իսլամական հանրապետության, ասեմ այսպես, սահմանադրության եւ օրենքների շրջանակներում դու կարող ես ազատ բողոքի գործողություններ իրականացնել, նաեւ օգտագործելով շիայական իսլամի անձեռած հնարավորությունը, ասենք օրինակ բեստ նստել, բողոքի հատուկ գործողությունը նստածույցի եղանակով, որը իրականացվել է, ասենք օրինակ իսլամական հեղափոխության ժամանակահատվածում, շահական վարչակարգի դեմ պայքարում է դա շատ հաճախ օգտագործվել եւ բազմաթիվ այլ գործիքակազմեր կան։ Լավ որ դուք ասեցիք հեղափոխությունը, որովհետեւ հետաքրքիր է, որ մարդիկ գալիս են հեղափոխության ալիքով իշխանության, այնուհետեւ իրենք ամենաշատը վախենում են հենց հեղափոխությունից։ Ընդհանրապես միշտ այդպես է, որևէ հեղափոխական չի ուզում տեսնել այլ հեղափոխություն։ Հեղափոխականի համար ցանկացած կրկնա հեղափոխությունը, հակահեղափոխությունը, ասեմ այսպես բառախաղի միջոցով, բայց այսուհանդերձ հատկապես ակտիվ էին նաև, քանի որ խոսք գնաց նախորդ վարչակարգի մասին, Իրանի միապետական, ասեմ այսպես, ձգտումներ ունեցող քաղաքական ուժերը, որոնք բնականաբար գտնվում են Իրանից դուրս հիմնականում, մասնավորապես խոսքը գնում է Մոհամմադ Ռեզա Շահ Փահլավիի որդու մասին եւ նաեւ լրատվամիջոցներին տված հարցազրույցներում նախ խոսեց, երկրորդը նրա կողմնակիցները լրատվամիջոցներին տված հարցազրույցներում պնդում էին, որ իրենք են կազմակերպել, նախապատրաստել այս բողոքի գործողությունները, որը կարծում եմ իրականության հետ այդքան էլ աղերս չուներ, համենայն դեպս ստանձնում էին գործողությունների պատասխանատվությունը։ Պարոն Ոսկանյան, մենք հաղորդման վերջին րոպեներին փորձենք նաև հասկանալ հայ-իրանական հարաբերությունները, բայց ես ուզում եմ ոչ այդքան ավանդական կողմից սկսել, այսինքն ոչ շատ արծարծվող թեմայից սկսել։ Արդյոք Հայաստանը ունի, ես այդպես կձևակերպեմ, մտահոգություններ կամ վտանգներ Իրանի կողմից իսլամացման հետ կապված։ Չեմ կարծում, որ նման վտանգ կա, ընդհանրապես միտումներ, մենք գիտենք, որ Իրանը երբեք չի թաքցնում իր նկրտումները տարածաշրջանում շիայականությունը տարածելու եւ հնարավորություն ստեղծելու, նաեւ ընդլայնելու այդ մշակույթը եւ այլն։ Արդյոք մենք ունենք այստեղ մզկիթ իրանական, մենք ունենք այսօր մշակութային կենտրոն իրանական։ Արդյոք նրանք չունեն նման ծրագիր կամ նման քայլեր։ Նման ծրագիրը չի տեղավորվում Իրանի քաղաքականության տրամաբանության մեջ, որովհետեւ Հայաստանի քրիստոնյա ավանդական, ասեմ այսպես, պետության եւ բնակչության այդ հարաբերությունները իրանցիներին բերում են բավական մեծ օգուտ։ Այս հարևանությունը, Հայաստան-Իրան հարևանությունը եւ բարեկամական հարաբերությունները որպես մի կողմից քրիստոնեական ավանդական պետության եւ մյուս կողմից իսլամական ավանդական պետության շիայական ուղղվածության Իրանին օգնում են հաղթահարել նաև այս պետության դիվականացման քաղաքականությունը, երբ փորձը կատարվում։ Այսինքն մենք ամորտիզացման այսպես հնարավորություն եւ իրանցիները շատ գոհ են եւ ես կարծում եմ նաև շատ խանդավառ, որ իրենց հարևանների ամբողջ, ասեմ այսպես, սահմանների երկայնքով ունեն մեկ քրիստոնյա պետություն։ Սա Հայաստանի դերակատարությունը Իրանի համար դարձնում է բացառիկ։ Այլ խնդիր է, որ մենք չենք գիտակցում եւ չենք օգտագործում այս հանգամանքը Իրանի հետ հարաբերություններ։ Բազմաթիվ այլ հանգամանքներ։ Համենայն դեպս շիայականությունը որպես գործիքակազմ Իրանը օգտագործում է Մերձավոր Արևելքի մահմեդական բնակչություն ունեցող տարածքներում, Սիրիայում, Լիբանանում, Իրաքում, Աֆղանստանում, Եմենում եւ այլուր, բայց կոնկրետ Հայաստանի պարագայում այդ լծակը չի օգտագործվում։ Օգտագործվում է մշակութային ընդհանրության լծակը։ Գիտեք, իրանական մշակույթն էլ կարևոր գործիք է այս պետության համար սեփական դիրքերը ամրապնդելու նպատակով։ Եթե դուք հետևեք Իրանի նախագահի ելույթներին ՄԱԿ-ում, ապա այդտեղից ինչքան ես հիշում եմ, իսլամի մասին խոսք չի գնում է իրանական հզոր մշակույթի վերաբերյալ տեղեկատվություն եւ շատերի համար դա նույնն է։ Այո, որովհետեւ Իրանը շատ դեպքերում
միջազգային հանրության, ասեմ այսպես հասարակ քաղաքացիները պատկերացնում են որպես իսլամական տիպի պետություն, մոռանալով, որ Իրանը նաև հսկայական մշակութային եւ քաղաքակրթական ժառանգություն ունի։ Կան խմբեր, այսինքն կա այդպես լուր տեղեկություն, որ կան խմբեր Իրանում, ովքեր որ Հայաստանը դիտարկում են որպես մեծ Պարսկաստանի Իրանի մաս։ Միգուցե լուսանցքային նման խմբեր լինեն, ընդհանրապես իրանական, ասեմ այսպես, պատմագրության մեջ Հայաստանը դիտարկվում է որպես Իրանի հատված եւ դա պատմական ճշմարտության մասնիկ է։ Մենք գիտենք Հայաստանը երկար ու ձիգ տարիներ, նույնիսկ դարեր գտնվել է իրանական տիրապետության տակ, բայց մի կարևոր առանձնահատկություն կա։ Հայերը եւ Հայաստանը նաեւ իրանական կողմից դիտարկվում են որպես անկախ քաղաքական եւ մշակութային միավոր, այլ խնդիր է, որ մենք մշակութային առումով եւ քաղաքակրթական առումով պատմությունից եկող դարերի խորքից եկող հարաբերություններ եւ փոխազդեցություններ ունենք այս պետության հետ եւ այս ժողովրդի եւ այս մշակույթի հետ, որի առհավատչան նաեւ նվաստիս անունն է, որը իրանական ծագման է եւ այո, պարթեվական ծագման է։ Կարծում ենք վարդը նշանակում է խոսք։ Արմատը հնդեվրոպական մակարդակի արմատը եւ հայերենում մենք դրա փոխարժեքը, դրա համարժեքը պետք է ունենան գյով, ինչպես ասենք, օրինակ գինին, ինչպես օրինակ գետը իմանալը, սլավոնական լեզուներից բերեմ օրինակներ, որպեսզի հասկանալ լինի վինո եւ վեդաց, հայերենում միշտ գ պետք է ունենանք, հետեւաբար եթե Վարդան անունը վյով է, այլ ոչ թե գյով սկսվող անուն է, ապա իրանական ծագմանը եւ մենք ունենք նաև պարթևական ես կարծում եմ քան որ ես եմ զբաղվել ժամանակին վարդը եթե չեմ սխալ նույն անգլերենի word-ի այսինքն բարի, բանի, լոգոսի, եթե կարծեմ սանսկրիտից հատկապես անգլերենի W-ին հնդեվրոպական մակարդակի եթե գնանք հայերենում կրկին գնը ամենադասական օրինակը ջուր բառն է անգլերենում water եւ մեզ մոտ get ոչ թե իմանալ գիտենալ իմաստով, այլ get որպես ջրային տարածք իմաստով։ Ասենք օրինակ ռուսերենի вечер հայերեն գիշեր բոլոր դեպքերում մենք ունենք հայերենում գ։ Հայերենի ռուսերենի вечер լատիներենը վեսպերից է գայց։ Լավ, ինչ է, չգնանք շատ։ Բայց հետաքրքիր ոլորտ է, լեզվաբանությունից մենք չենք խոսում, ես շատ եմ սիրում այդ ոլորտը եւ նաեւ աշխատում եմ այդ ոլորտում։ Շատ լավ, պարոն Օսկար, մենք անդրադառնանք մի օր եւ առանձին դրան փոխառություններին, ընդ որում մենք Իրանից շատ ունենք փոխառություններ եւ գիտենք եթե չլներ հյուպշմանը, մենք դասում ենք որպես իրանական ճյուղ եւ միայն հյուպշմաններ, որ ասած որ դա առանձին լեզու է, թեև կարծում եմ որ շատերը ժամանակին էլ չընդունեցին այն ժամանակ, համարեցին, որ դա նույն իրանական թևերից լեզուներից մեկն է։ Մենք շատ ունենք ընդհանրություններ, դուք նշում եք։ Եվ ամենակարևորը ինչպես օգտվել այդ ընդհանրություններից։ Մենք շատ ճիշտ հարցեր, ես ուզում եմ հենց դրան գալ։ Այսօրվա աշխարհում ընդհանրապես այդ փափուկ ուժ կոչված հասկացությունը իր մեջ ներառում է նաև այս բաղադրիչը։ Թվում է թե առաջին հայացքից զուտ խիստ գիտական, ակադեմիական, տեսական, ասեմ այսպես, սպիտակ ձեռնոցներով գրասեղանի մոտ նստելու թեմա է, բայց ժամանակակից աշխարհում այս ամենը օգտագործվում է նաև քաղաքական նպատակներով։ Տեսեք, եթե մենք ունենք նման մշակութային ընդհանրություններ, ապա այդ մշակութային ընդհանրությունները պետք է ծառայեցվեն Հայաստանի դիրքերը եւ Հայաստանի շահերը բնականաբար Իրանում ապահովելու նպատակով։ Իրանցիները ընդհանրապես ներդրումներ օրինակ այդ կա երկրում։ Անկեղծ ասած չգիտեմ, տեղյակ չեմ, միգուցե եւ կան, բայց համենայն դեպս խոշորած ավալ շատ ցածր է։ Եվ այդ ապրանքաշրջանառության նաեւ մի հատվածը կազմում է սահմանային առևտուրը, երբ ճամպրուկային առևտուր է իրականացվում, ուղղակի Հայաստանի Հանրապետության քաղաքացին անցնում է մի քանի կիլոգրամ ինչ որ բան է գնում, հետ է վերադառնում, որտեվ Իրանում գները բավական էժան են Հայաստանի համեմատությամբ։ Այսինքն մեղրի սահմանի Այո, եւ նաեւ կարծեք թե այլ վայրերից էլ նույնիսկ ժամանակին համենայն դեպս այդ հոսքը կար, հիմա չգիտեմ, բայց ասում են որ կրկին կա այդ հոսքը։ Ինչևիցե մենք պետք է ծառայեցնենք այս ամենը մեր դիրքերը Իրանում ամրապնդելու համար։ Շատ դեպքերում նույնիսկ իրանցիների հետ զրույցների ընթացքում ես նշում եմ, որ Իրանը որքանով որ պատկանում է այդ պետությունը բնակեցնող այլ ժողովուրդների, նույնքանով նաև հայերինս է։ Այս պետության համար մենք սկսած Աքեմենյանների ժամանակներից հիշեք Ալեքսանդր Մակեդոնացու դեմ ճակատամարտը, երբ հայկական զորագունդը իրանական զորքի կազմում էր։ Սկսած, չգիտեմ, մարական ժամանակաշրջանից վերջացրած Իրանա-իրաքյան պատերազմով հայերը այս պետության համար կռվել են եւ արյուն են թափել։ Էլ չասեմ մշակութային ոլորտը, որտեղ Իրանում գրեթե յուրաքանչյուր երևույթ, որը կարող է ունենալ առաջին անվանումը, առաջին թատրոն, առաջին տպագրություն եւ այլն,
հայերի վաստակն է, հետևաբար Իրանը որքանով որ Իրանը բնակեցնող պարսիկներին է, քրդերին է, բելուջներին է, չգիտեմ, թալիշներին է, գիլանցիներին է, նույնքանով մերն է եւ նաեւ հայաստանցիներինս։ Այս պետության համար մեր ժողովուրդը արիուն եւ քրտինք է թափել, հետևաբար Իրանը նաեւ հայերիս համար մի երկիր է, որի հանդեպ մենք ունենք իրավունքներ, ոչ միայն պարտականություններ։ Պարոն Ոսկանյան, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն նաև մեր ռադիո լսողներին մեզ հետևելու համար։ Մենք հյուրընկալեցինք Երևանի Պետական Համալսարանի Իրանագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյանին, ձեզ հետ քաղաքագետ Գևորգ Մելիքյանն էր։ Այս հաղորդումը եթեր հարցակվելուց մի քանի ժամ հետո կարող եք սրա տեսագրությունը գտնել մեր կայքեջում arradio.am, ինչպես նաև մեր Facebook-յան էջում առայժմ։